կազմակերպելը ՔՊ-ի մոտ սպառ բացակայում է, ժողովուրդ։ Ուրեմն կա այս հանձնաժողովի անդամներ, ովքեր որ ներկայացվել են եւ հաստատվել են։ Առանց հանձնաժողովի անդամների ներկայանալու այս մարդիկ սկսել են քվեարկությունը։ Դա մեկ։ Երկրորդը, ոնց են որոշել ով պետք է լինի ցուցակի վրա, ով պետք է լինի යաշիկի մոտ, չկա, իսպառ բացակայում է։ Մյուսը, հաջորդը ես ասեմ, մյուս խնդիրը որ կա, իրենք ասում է կա արձանագրություն, ասում ուր է այդ արձանագրությունը, բերեք տեսնեմ այդ արձանագրությունն ուր է։ Հանձնաժողովի անդամ։ Այո, ես հանձնաժողովի անդամ եմ։ Բայց չգիտեք ձեր կարգավիճակը։ Չէ, չկա, չի սկսվել, իրանք այտենց մի քիչ վռած են սկսել։ Ինչ։ Մի բանի վրա կնստեք։ Մի բանի վրա նստելու, Վահե ջան, խնդիր չունեմ։ Չէ, ես նայեք ոնց է, բնականաբար ՔՊ-ն հավաքվել է, ինքն իրանց ընտրությունը կատարում են, էդի չի հարցը, էլի։ Հարցն այն է, որ այս մարդիկ պրիմիտիվ կազմակերպել աշխատանքային պրոցես, այս մարդկանց մոտ զրո է, բացակայում է։ Այսինքն կա այդ հանձնաժողովը։ Բա մենք ինչի համար ենք եկել։ Գնանք, գնանք, այո, այսինքն, այո, որովհետև ես համոզմունք ունեի, որ ՔՊ-ի մեջ շատ մարդիկ կլինեն, ովքեր դեմ կքվեարկեին, եւ այս պարագայում ես արձանագրել եմ ուղղակի փաստ են։ Ասում եմ, ժողովուրդ ջան, եկել եք, լավ եք արել։ Դուք ձեզնով հավաքվեք, բայց ձևական հանձնաժողովը խի եք կազմել։ Ինչի համար եք կազմել։ Երբ որ դուք կազմել եք հանձնաժողովը, ժողովուրդ, շատ ուղիղ եմ ասում, չեք կանչում, ասում, շուն գել, հանձնաժողովի անդամ ես։ Մի հատ արի տեսնենք, ախպեր ջան, քո կարգավիճակը ստեղ ինչ է, ցուցակի վրա ես, Յաշիկի վրա ես, էն կողմն ես։ Այստեղ չի, դուք ինչ մտահոգություն ունեք օրինակ։ Իա արժանի հետևորդներն են կարծում եմ ու թիմակիցներն են։ Էս է խնդիրը։ Էս է։ Ես ուղղակի արձանագրեմ, ուզում հասկանամ։ Մասնակցելու ես։ Հիմա եթե իրանք սկսել են այս պրոցեսը, ուղղակի ես նայում եմ, ժպիտով եմ։ Էդ էլ հերիք չի, մի հատ ուրիշ բաներ ասեմ, ժողովուրդ ջան, գաղտնիք բացահայտեմ, երեկ է կորցրել էին առաջի արձանագրությունը։ Կորցրել էին առաջի անձնագրությունը։ Ուրեմն երբ որ որոշվում է ով պետք է լինի հանձնաժողովի նախագահ, ով քարտուղար, ով մյուս, այդ արձանագրությունը կորցրել էին։ Կո հետո անգի, հա, վերջապես գտանք։ Հիմա դուք հարցրեցիք, չասեցին ձեր կարգավիճակը։ Չէ, այնտեղ պարկեշտ անձնավորություններ, ես չեմ ճանաչում, ճիշտ ասած, ովքեր են, տես պարկեշտ դրսևորում եղավ։ Հա, ասում են, ուզում ես իմ տեղը զիջեմ, բան ասում ես, տեղի խնդիր ընդհանրապես չունեմ։ Ես երևույթն եմ արձանագրում, արձանագրում եմ, որ այս մարդիկ պատշաճ չեն կազմակերպել, կազմակերպչական այս մարդը զրո է, զրո։ Ասում եմ, ընդդիմության ներկայացուցիչների հանձնաժողովի անդամները չկային։ Եկել սենց նայում եմ ուշադիր, ասեմ, տենա մի բան պետք է ասեն այս մարդիկ, թե չէ։ Մի հատ գնացեք բռնեք, ասեք, ժողովուրդ, այս մարդու կարգավիճակն ինչ է։ Իրար հետ գնանք, թե ես դուք գնաք։ Ես